Բարի գալուստ իմ նոր վիդեո, ձեզ հետ Դավիթն է և դուք գտնում եք Dav Game YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ, այսօր մենք իրար հետ փորձարկելու ենք տարբեր զենքերի տեսակներ Minecraft-ում։ Դե ինչ, գնացինք։ Առաջին զենքը ինձ թվում է բոլորիդ է շատ ծանոթ է։ Չէ, էսի AK-101 է։ Իսկ իմ ասածը AK-47-ն է։ Հիմա մենք կրակենք, ձեն լսեք։ Էսի տա մոդ է, որը որ սենց փամփուշտներ էլ է ավելացնում։ Սա բացի մի հատ, դժվար է էլի բացի մի քիչ։ Բացում է, այսենց փամփուշտները ավելացնում, այդ փամփուշտներով դնում եք պրոստը ինվենտարում ու հենց պատրոնը պրծնում է, ինքը ժաժա տալնում։ Նշանը բռնում է այսենց պպզելով, այսենց shift եք սեղմում ու նշան եք բռնում, բայց առանց դրա եք արագ կրակեք, եթե շատ ուզեք։ Հիմա կրակում ենք։ 1, 2, 3։ Հիմա ժարժատ եմ անում։ Ժարժատ անելու համար մատը դնում եք վրան, սեղմած պահում եք, ինքը ժարժատ անում։ Դե ինչ, անցանք հաջորդ վիդեոյին։ Հաջորդ վիդեո։ Հա, հաջորդ զենքին։ Ուրեմն այս զենքը ինձ թվում է շատերը տեսակց կլինեք։ Արա, այս Ռեմոն, ո՞վ է այս ժամին Լավ։ Ինձ թվում է բոլորդ էլ տեսել եք այս զենքը։ Ուրեմն, այս զենքը շատ հայտնի է տարբեր Free Fire-ում, PUBG-ում։ Նշանը էլի նույն ձև է բռնում։ Այս սրա նշանը ոնց որ ավելի լավն է, հա։ Գնացինք։ Ա, սրա վրա մեջ փամփուշտ չկար։ Գնաց։ Վատիկը չէր։ Անցանք հաջորդ զենքին։ Լավ, իսկ կոմենտներում դուք կգրեք, թե որ զենքն եք դուք ստեից բան անում, ճանաչում կամ որ զենքի ձենը ձեզ ավելի շատ դուր եկավ։ Համարակ արած էլի, այսինքն, եթե էսա դուր է գալի, կարա գրեք ինձ երրորդ զենքը դուր եկավ, եթե վերջինը դուր գա, կարա գրեք ինձ իններորդը դուր եկավ։ Անցնում ենք երրորդ զենքին։ Նշանը էլի նույն ձև է բռնում, ոնց որ այս սրա նշանը ավելի շատ սրա նման էր։ Պատրաստ եք, կրակում ենք։ Սպասեք, տենամ, սրա մեջ փամփուշտ կա։ Հա, ոնց որ կա։ Որ ճիշտն ասեմ, ինձ հələ որ մենակ էս մեկինն ա դուր եկել, սենց լավ դոմ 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 այ տենց ձեն։ Հələ որ մենակ դրանն ա դուր եկել։ Նորմալ էր, էն էշի շատ լավն ա, էլի լավն ա։ Անցնում ենք սրան, էսի ոնց որ ավելի շատ սնայպերի տիպի տենց մի բան ա։ 1, 2, 3։ Օ, սրա ձենը լավն է, բայց ոնց որ մի քիչ կախոտ ա, ես կրակում եմ, հետո նոր ձենը գալիս է։ Օ, վարդագույն բիոմ։ Սրա այդ ժաժատի տկ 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 էդի դուրս չի գալի, բայց ընդհանուր զենքը ձենը լավն ա։ Սպասեք մի հատ լույս տնամ։ Հաջորդը պիստալետի հերթն ա։ Պիստալետ։ Մագազին չկար։ Սպասեք հələ։ Դες, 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 դες։ Կրակենք կամ կրացնենք։ Մի հատ էսի։ Էս զենքն էլ ենք դնում։ Չէ, հələ որ մենակ այս AK-47-ինը դուրս եկե, մեկ էլ էս մեկինը, այս մեկինը։ Հաջորդ զենքը հետևյալն է։ Давай, կրակում ենք։ Մի հատ կենդանիկ մենթանի տակս չկա, գյուլլամ։ Ժերիժեց։ Գնաց։ Սրա ձենն է վատիկը չէր, բայց ես եմ։ Հիմա էս մեկն ենք փորձում։ Ժողովուրդ, ու եթե կուզեք սենց զենքերի մոդեր ունենաք դուք Minecraft-ում, վայ, ու ինչ էի ասում։ Եթե կուզեք սենց զենքերի կամ ասենց ավտոների մոդեր ունենաք Minecraft-ում, կոմենտում գրեք, ասեք ուզում եմ առանձին վիդեո կամ ինչ-որ shorts նկարես կարճ, թե ոնց ես այդ մոդերը քաշում, տեղադրում։ Ես կնկարեմ, բայց մի հոգու ասելով չի լինելու։ Գոնե 3-4 հոգի պտի գրի։ Կամ էլ պետք մի հոգին գրի, բայց այդ մի հոգու բանի կոմենտը հավաքվի մի 5 լայք, այսինքն 5 հոգի համաձայն լինի, որ ես սենց բան նկարեմ։ Լավ, մտ, ելնեմ վերև, շարունակենք։ Արա դե սենց բան կլինի, պարտադիր պտի վիդեոն հարամ լինի, վերևից ընկնեմ դեշ, բրամ, բշտմ, բշտրո, բշտրմ։ Մի անգամ չեղավ, մի հատ վիդեո նկարեմ, հանգիստ ամեն ինչ գնա, պարտադիր պտի մի հատ էշություն լինի, մի հատ էշություն լինի։ Լավ, ժողովուրդ ջան, անցնում ենք հաջորդ զենքին։ Դնում ենք վիժվանյա մեզի։ Էս է սենց։ Դնում ենք, վերցնում ենք նախավերջին զենքը։ Գնաց։ Ոնց որ կրում է էս մեկը։ Շատ լավն ա, դզո։ Արա ջան եմ ասե։ Սենց ասեմ, էս ոնց որ լավ է կրակում, բայց ոնց որ ձենը կտրված լինի։ Ասենք էս ինչ է։ Այսօրվա համար էս զենքերը ավարտեցինք, բայց հələ մի հատ վիդեոն մի անջատեք։ Ժողովուրդ ջան, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, եւ եթե դուք եք ուզեք սենց զենքերի մոդ, ավտոների մոդ, տարբեր տեսակի մոդերի ձևեր իմանաք, կոմենտում գրեք մոդ կամ ես ուզում եմ սենց մոդեր, ու ես հաճախ կնկարեմ սենց վիդեոներ, բայց այդ անգամ արդեն վերջում ցույց կտամ, թե ոնց հետևյալ մոդը քաշեք։ Դե ինչ, շնորհակալություն դիտման համար, շնորհակալություն, որ նայեցիք։ Մինչև այստեղ դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ, պակա-պակա։